բազմաթիվ, որովհետև սա անկերական հանդիպում է եւ ստանդարտից շեղվել մարզիչները կարող են եւ երեքական փոփոխությունից ավել կարող են կատարել։ Իսկ առաջինը միգուցե եւ հիմա լինի, որովհետեւ Լևոն Հայրապետյանը կարծես թե չի շարունակելու այս հանդիպումը, շատ ցավալի է։ Այո, այդպես էլ կա գրում է հիմա մեր հավաքական արված գոլ։ 2-0 եւ Գևոր Ղազարյանը կրկին դառնում գոլի հեղինակ է, զանում է կրկին այնքան վարպետորեն, այնքան հանգիստ, որ ուղղակի զարմանալ կարելի է, թե այսքան երիտասարդ ֆուտբոլիստի մոտ որտեղից այսքան սառնասրտություն։ Երկրորդ գնդակը Գևոր Ղազարյանի այսօր, և 8-րդը ընդհանուր առմամբ, տեսեք, ընդունում է գնդակը և շատ լավ աչքի տակով, այսպես տեսնելով, թե որտեղ է դարպասապահը, տեսեք, ձգվեց, հասավ գնդակին, բարձրացրեց և ուղարկեց հեռավոր անկյունը։ Հետո էլ պարզեց ձեռքերը մի կողմ, կարծես հենց այսպես էլ նախատեսել է և ստացվեց։ 2-0 և փոփոխություն մեր թիմի կազմում։